Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Դուք այն կառույցի ղեկավար նշանակվեցիք, որի նախկին ղեկավարին SMS-ի միջոցով հեռացրեցին։ Մտավախություն չունե՞ք SMS մի օր կամ մի օր մեյլով, օրինակ, ասեմ, պարոն Պողոսյան, շնորհակալություն, ցտեսություն ձեզ։ Տիկին Մանուկյան, ես այդ հարցին, մի անգամ էլ այդ հարցը ուղղեցին, այս հարցը տարբեր պաշտոնյաների, այնքան է հնչել այս հարցը, անկեղծ եմ ասում, այս հարցին ես պատասխանել եմ եւ նույն պատասխանն եմ տալու։ Դուք լսել եք իմ պատասխանը։ Չեք լսել։ Որ չեք լսել, դե ստիպված նորից այդ պատասխանը կրկնեմ ըստ էության։ Յուրաքանչյուրս մենք պատրաստ ենք ծառայել մեր երկրին այնքան ժամանակ, քանի դեռ մեր կարիքը կլինի։ Յուրաքանչյուր անգամ ցանկացած պաշտոն ստանձնելուց պետք է նաև պատրաստ լինենք այդ պաշտոնը լքելու, անկախ ձևաչափից։ Իրավապահ մարմինների նկատմամբ, ուժային կառույցի ղեկավարի նկատմամբ օբյեկտիվ է, հարգալից է, բարոյական է այդպես SMS-ով ասել շնորհակալությունը։ Դուք երկար տարիների ծառայության փորձ ունեք, պարոն Պողոսյան, դուք երկար տարիներ ուժային կառույցում եք։ Երկար տարիների ծառայության փորձ ունեմ, եւ եթե ես ինքս իմ աշխատանքով, վերաբերմունքով նույնիսկ զգամ, որ իմ հետագա պաշտոնավորումը աննպատակահարմար է, ես նույնիսկ չեմ սպասի այդ SMS-ին։ Դուք ո՞նց եք իմանալու, պարոն Պողոսյան, որ ես դա այ նշեց, չէ, փորձը։ Այդ փորձով ես կզգամ ու նաև ես ինքս իմ աշխատանքը կարող եմ գնահատել։